Քրիստոսից առաջ 95 թվականին, շուրջ 20-ամյա պատանդությունից հետո Պարթևստանից վերադարձավ եւ հայրական գահին բազմեց Տիգրան II Արտաշեսյանը։ Նա պատանդությունից ազատվելու դիմաց զիջեց 70 հովիտներ։ Կարճ ժամանակ անց, սակայն, հզորացնելով երկիրը, նա ոչ միայն հետ գրավեց 70 հովիտները, այլև ջախջախեց ու իր գերիշխանությանը ենթարկեց Պարթևստանը, հռչակվելով արքաների արքա։ Նա շուրջ 25 տարում տասնապատկեց Մեծ Հայքի գերիշխանության սահմանները, 300 հազար քառակուսի կիլոմետրից հասցնելով 3 միլիոնի։ Տիգրան Մեծը թագավորեց 40 տարի։ Նրա իշխանության ժամանակաշրջանը նշանավորվեց իբրև հայոց պատմության հզորագույն շրջան։